Ժամանակ կար, լրագրողը մարդ էր, միայն փաստն է նրա զենքն ու հացը։ Նա ճշմարտության քարոզիչն էր մեր, ու նրան լսում էր ամբողջ ազգը լուռ։ Իսկ այսօր դուք փողոցային կատարող, լախտի դեմքով, սադրիչ հարցով գալիս, մեր անունն եք տալիս, բայց ատելություն ցանող, ու ամեն բառով մեզ խաբում եք անվերջ։ Խոսքի ազատություն ասածը դիմակ է, որի տակ թաքուն կեղտոտ գործերն են։ Սուտ ենք երդնում մեզ, սուտ ենք երդնում, մինչդեռ իրենց լի են թալանով։ Մեր հավատը դարձրին շուկա, ու ճշմարտությունն է լուռ մեր հոգու խորքում։ Ձեր տերերը խրված են թալանի մեջ, բերաններդ փակում է կեղտոտ փողը։ Մենք ձեզ դիտում ենք ու կասկածում ենք, ձեր հայրենասիրության վրա ամեն պահի։ Ոչ, սա լրագրություն չէ, այլ ծառայություն, անպատասխանատու վարձկան ցավ է մեզ համար։ Սուտ ենք երդնում մեզ, սուտ ենք երդնում, մինչդեռ իրենց լի են թալանով։ Մեր հավատը դարձրին շուկա, ու ճշմարտությունն է լուռ մեր հոգու խորքում։ Մենք ընթերցողներդ աչքերում հարցական, խենթության մեջ փնտրում ենք մեկ ճիշտ բառ։ Դուք մեզ բաժանեցիք, դարձրիք թշնամի, մինչ ձեր էկրանից սուտն է անհամար։ Բայց գիտեք, ժողովուրդս լավ գիտի, թե որտեղ եք ծնվել, ում խաչի ներքո, և փողոցի լույսը կընկնի ձեր վրա, միայն փաստն է մնալու, ոչ թե սուտը, ու հայոց ձայնը կաղգի նորից։